Իմ կողի հարեւանն ա, շատ ընտիր աղջիկ ա, իր երեխեքին նվիրված, ակուրատնի կին արմատ ա, իր երեխեքին պահում էր չարչարանքով։ Երկու տեղ աշխատում էր, որ երեխեքին պահեր։ Շատ խելոք ընտանիք են։ Ուրիշ ոչ մի բան էլ չեմ կարող ասել։ Երեխաներից ինչ կարող եք ասել։ Ասում են, որ փոքրը ընկել էր գետը, մեծը փորձում էր օգնել։ Չգիտեմ, ես չեմ տեսել, տեղյակ չեմ։ Նաև ընտանիքը Արցախից բռնի տեղահանված է։ Արցախից չէ, Լենինականից են։ Արցախից մարդ չկա։ Լուրերով այդ Հա, չէ։ էին ասում դրա համար։ Լենինականի Արթիկ քաղաքից են, ամուսնուց բաժանված, միայնակ մայր, 5 երեխա։ Զոռով պահում էր, մենք էլ կողից ինչով կարող ենք օգնում ենք։ Այսինքն սոցիալական անապահով վիճակում էին։ Այո։ Որտեղ էր աշխատում մայրը։ Ստեղ հացի փուռ էր աշխատում, թխվածքի ցեխ։ Տենց ուրիշ բան չեմ կարող ասեմ քուրս։ Շատ լավ հաջող ընտանիքին։ Մալադեց այդ աղջկան այդքան, որ ինքը կարող էր իր երեխեքին պահեր։ Երեխաները դպրոց հաճախում էին։ Այո, դպրոցական էին, ինչ որ օրանիցին օգտվում, այդ մինն դե դասեր սովորում գալում, այդ գիտեմ ու վсё։ Երկար ժամանակ ա, որ այստեղ են ապրում։ Չէ, կլնի մոտ տարի ու կես վարձով են ապրում։ Ուրիշի տունա վարձով եկել էր, մնում էր այդտեղ։ Դուք այցելել եք իրենց, այս երեկ այսօր այցելել եք, ինչ վիճակում են, ինչ Ես շատ ուշ եմ եկել, հետո եմ խաբարել, արդեն սաղ հավաքված մութ ընկեր էր քուրս, ես ոչ մի բանից տեղյակ չեմ։ Եկել եմ, ստեղ եմ լսացրել եմ այդ պատմությունը, այդ երեխեք, շատ մեղք երեխեքին, մեր տուն էլ են մտել, մեր երեխեքի հետ էլ են խաղացել, շատ հավեսով, ակուրատնի երեխեքին։